մեր եկեղեցի մեջ աղոթքներ կա, որ մենք կարողա չկարանանք արտասանենք, բայց բոլորս երկով գիտենք։ Այս մեկը, որ մենք երկելով ենք ասում, կոչվում է հավատամք, հիշում եք, հավատամք իմի Աստված, բոլորս երկը գիտենք, չէ՞։ Բայց արտասանելը մեզ համար դժվար է, որովհետև երկելով գիտենք, եւ կարծես ամեն տերունական օր, կիրակի օր, եկեղեցին այս դավանանքը արտասանում է, ինչի համար, որպես մեր մկրտության, մեր ունեցած իսկական հավատքի արտահայտում։ Եվ այս հավատանքը ամենակարևոր բաներից մեկն է։ Մենք այսօր մի փոքր պիտի կարդանք եւ կարողանանք դրա մասին խոսենք։ Հավատամքի մի Աստված, ի հայրն ամենակար, արարիչը երկնի եւ երկրի, երևելյաց եւ աներևույթից։ Հետո պատմում է Հիսուսի մասին, ասում է, նույն ինքը ի բնութն է հոր, որով ամեն ինչ եղավ երկնքում եւ երկրի վրա, երևելիք եւ աներևույթ։ Ուրեմն հոր մասին, հոր Աստծո մասին, հավատամքը քիչ է խոսում։ Մենք կաշխատենք այսօր, տեսնենք այս ինչ բաներ են, ինչ աստե գրած եւ ինչ է այս բանի դավանանքի բուն էությունը։ Սա մեր զենքն է սատանայի դեմ։ Մեր եղբայրներից մեկը, որ իմ տատի մասին կարդացել է հորս գրածները, ես չեմ կարդացել, չեմ էլ հիշում, հերս չէր կարում մամայի մասին պատմի, հենց մայրիկի մայրիկ էին ասում, մայրիկի մասին հենց պատմում էր, սկսում էր լացել, նրա համար աշխատում էր մեր մոտ չպատմի։ Ուրեմն երբ որ այս օտարները ուզել են մեր գյուղը նվաճեն, սրանք մենակ կնանիք են մնացել գյուղում, սրանք վեր են կացել, հայր մերը մեկ էլ այս դավանանքը ասել են, հետաքրքիր, ամբողջ գյուղով։ Ես երկու բան ինձ ուրախացրեց, դա 1920 թիվն է եղել, ուրախացա, որ մերոնք բոլորը այդ հայր մերը մեկ էլ այս դավանանքը գիտեին։ Սա շատ կարևոր բան է, որ այս մարդիկ այս հավատքի ձևակերպումը իրենց սրտերի մեջ ունեցել են։ Գիտեք, որ Աստվածաշունչը անփոփոխ է, ոնց որ 3500 տարի առաջ գրել են, նույնը մնացել է, բայց հետաքրքիր ձեզ մի հատ բան ասեմ, գիտությունը փոխվել է։ Օրինակ, երբ որ ես փոքր էի, մեզ ասում էին, որ դուք կապիկից եք առաջացել։ Մի օր ես տանը չեմ եղել, հերս դասագրքերս վերցրել է, ես որ եկա, ասեց, այ տղա, հանկարծ չասես իմ պապին կապիկը եղել։ Իրենց շատ սիրում են իրենց ծնողների, բայց մենք հիմար-հիմարը տենց դուրս էինք տալու։ Եվ ուրեմն մենք տեսնում ենք, որ Աստված հրաշքների ամենամեծը, որ արել է, հիմա կտեսնենք, չի էլ գրած, որ հրաշքը։ Ուրեմն գիտությունը այս վերջի 20 տարում շատ զարգացավ, եւ գիտնականների մեծ մասը, մոտ 95% եկան են եզրահանգման, որ բաներ չի եղել սկզբից, մեծ պայթուն է եղել, որովհետեւ հնարավոր եղավ սրան հաշվեին պայթունից 1 000 000-երորդական վայրկյան ինչքան է եղել տիեզերքի չափերը։ Պատկերացնում եք 1 000 000 ինչ է, հսկա մի հատ թիվ, ակնթարթից 100 000 անգամ շատ կարճ ժամանակը հատված։ Ուրեմն գիտությունը փոխվեց եւ զարգացավ, եւ այդ բանը Աստվածաշնչում շատ հստակ է գրած։ Ուզում եմ այդ տեղը իրար հետ կարդանք եւ խորհենք։ Ծննդոց առաջի գլուխ, առաջի տունը,
Երևի բոլորս անգիր գիտենք, բայց լավ է որ կարդանք։ Սկզբի Աստված երկինքն ու երկիրը ստեղծեց։ Ովքեր են եղել, մենք չգիտենք։ Բայց սկզբում ոչ մի բանը չի եղել։ Ուրիշտեղ գրած է, որ այս երկինքը, երկիրը Աստված ոչինչից ստեղծեց։ Ես անցյալ օրը տես մի բան կարդացի, մարդն ասում է, ոնց կարող է Հիսուսը ջրից գինի սարքի։ Այ մարդ ասում է, էդ ինչ ասիր, Աստված ոչինչից այս տիեզերքն է սարքել, բայց ջրից չի կարա գինի սարքի։ Հիմա ասեց ուշադիր լսի, ջուրը հոսում է, վազը, խաղողի վազը այդ ջուրը վերցնում է, գինի է սարքում, գինին ճմռում են, դառնում է գինի, այդ խաղողը էլի, հա, հա, այդ բանը նույնը վերցրել, արագացրել է ինքն է Տերը, սա շատ կարևոր բան է, եւ ուրեմն մենք տեսնում ենք, որ Աստծո մասին մի քանի բան է գրած հավատամքի մեջ, սա ասում է ամենակալ հայրն է, հայր երկու իմաստ ունի, հայր որպես արարիչ, Աստված այս աշխարհում ինչքան մարդ կա, ինչքան իր տեսնում եք, ինչքան ծառ, թուփ եւ այլն, դրանց հայրն է, որպես ստեղծող, բայց մեր հոգևոր հայրն է, որովհետեւ մենք դարձե եկանք, չէ, եւ այսօր համարձակություն ունենք իմանալու, որ Հիսուսը մեզ լսում է, մեր հորը ասում ենք, հայր, սա որդեգրություն, մենք որպես որդի գրվեցինք, Աստծոն հայր դարձանք։ Եվ որ Հայաստանում արտնություն էր, շատ հիմար բաներ էին խոսում, մեր հերոսներից մեկը գնում է տուն, ասում է հորը, ավետարանում գրած է, ես էլ քեզ հայր պդի չասեմ, մարդը վատ է եղել, էդ ես քարոզե հորդ, ես հայր ունեմ երկնքում, հա, Աստված այդ մարդկանց միջոցով է քեզ ստեղծել, ուրեմն մենք կարող ենք հավատքի հիմնարար բաները փոխել թեթև սոլիկ անպետ մտքերով և կարողանայինք անարգել մեր ծնողներին, մեր հարևաններին, մեր բարեկամներին։ Ուրեմն այստեղ մենք տեսնում ենք մի շատ կարևոր բան, որի մասին այսօր ուզում եմ խոսել։ Աստված ամենակարող է։ Սա ինչ է նշանակում, որ Աստված կարա իմ նման անաստվածին քրիստոնյա սարքի, բայց եթե ես ուզենամ, Աստված որևէ մեկին բռնարարք չի անում։ Մեր եղբայրներից մեկը ասեց, բա Պողոսին, ասի, բայց Պողոսը միշտ ճշմարտություն նման էր գալի, Հիսուսն ասում է, փնտրեք ու պիտի գտնեք, Սուրբ Պողոս առաքյալը անկեղծ սրտով ճշմարտություն էր ման գալի և հայտնաբերեց այդ ճշմարտությունը, որպեսզի մենք լրիվ հասկանանք, որ ճշմարտությունը որևէ իմաստը չի, ճշմարտությունը անձնավորություն է և այդ անձը Հիսուս Քրիստոսն է։ Հլեկեք մի հատ շարունակենք, սկզբում Աստված երկինքն ու երկիրը ստեղծեց, երկիրը անձև էր ու պարապ էր, անդունդի վրա խավար կար և Աստծո հոգին ջրերի վրա շարժվում էր։ Մենք մի քանի զարմանալի բան ենք տեսնում երկրորդ համարի մեջ, մենք տեսնում ենք, որ խավար, Աստված խավար չի ստեղծել, բայց սա ի՞նչ խավար է, կա չէ խավար, համ անդունդ կա, համ էլ խավար, ուրեմն ոնց եղավ այս բանը, Աստված առաջի տան մեջ ասում է, և ստեղծեց երևացող և աներևույթ բաները, ճիշտ է, աներևույթ բաները բյուր բյուրոց, այսինքն 100 միլիոն,
Եվ 1 միլիոն զանազան տեսակի հրեշտակները, հրեշտակապետերը, սերովբեները, քերովբեները երկնային զորքն են։ Մարդիկ մեզ շատ անգամ հարցնում են. Եթե Աստված բարի է, թոնենց աներ, որ Ադամը մեղք չգործեր։ Մի անգամից երկնային փառքով ու մարմնով ստեղծեր։ Առաջի հայացքից հարցը թվում է շատ խելացի, բայց մի քիչ որ քննում ենք դմբլու հարցը։ Ինչի համար? Որտեւ Աստված մեզ օրինակ է տալի, ասում է նայեք հրեշտակների բազմությանը, սրանք սուրբ անթերի մաքուր արարածներ էին, բայց սրանցից, սրանց ղեկավարը, նա ով սրանց հավաքում էր բերելու Աստծուն պաշտամունքի, ինչ արեց, մեղք գործեց։ Հպարտացավ, ասեց, ես եմ, ինձնից ուրիշը չկա, ինչի պտի ես ես բոլոր հրեշտակներին, հոգեղեն էակներին հավաքեմ ու Աստծուն պաշտեն, բայց ինչի ինձ չպաշտեն։ Աստված հենց տեսավ այդ հպարտությունը, ձեն չհանեց, բայց այդ ժամանակ առաջացավ ստեղծագործության մեջ խավար։ Դրանից հետո գրված է, որ Աստված իր պատկերով իր նմանությամբ մարդուն ստեղծեց։ Բայց տեսեք մարդը ինչ արարած է. Եթե չուտի, կմեռնի։ Աստված ասում է, այս բաներից կարող ես ուտել, չէ՞։ Բայց զգուշացնում է, այսքան հարյուրավոր տեսակի մեկը մեկից լավ մրգեր կան, դրանք բոլորը տվել են, որ դու սնվես։ Պարտեզի մեջտեղը երկու ծառ կա, մեկը կյանքի ծառը, մեկը բարին ու չարը ճանաչելու ծառը։ Դու զգուշ մնա, եթե դու այդ ծառից ուտես, երկրորդ ծառից, բարին ու չարը ճանաչելու ծառից, դու պիտի մեռնես։ Հիմա, որ մենք այս դեպքերից հետո ենք նայում, մենք գնայինք ասենք, Աստված ջան, դու ասել ես մեռնել, ի՞նչ ա մեռնելը։ Այդ ժամանակ ոչ բուսական աշխարհում, ոչ կենդանական աշխարհում մահ չկար, և բնական է, որ Աստված պետք է խոսեց, մարդը լսեց, բայց լրիվ չհասկացավ ի՞նչ ա մահը։ Ես փորձել եմ, դուք էլ եք փորձել։ Երեխուն հանկարծ ասեց, «Ստեղ մի արի գալիս եմ»։ Ինչ ուզում ես արա, սաղտունը կպտտի, քո արգելաստեղը կգա։ Մարդկությունը ոնց որ մանկության մի շրջան էր ապրում։ Չարը շատ վախեցավ մարդու ստեղծագործումից։ Հասեց ես հողեղեն էակը պտիկա ինձ ղեկավար։ Հիշում եք ինչ ասում Սամոսի մեջ։ Մի քիչ ներքև ստեղծեցիր հրեշտակներից, այսինքն մարմին տվեցիր, բայց փառքով ու պատվով պսակեցիր նրան։ Ուրեմն մարդը, թեև հոգեղեն լրիկ էակ չէր, ուներ հոգի, միտք և մարմին, բայց Աստվածային փառքը նրա վրա էր, Աստվածային պատիվը նրա վրա էր, և մարդը չկարողացավ հասկանալ։ Երկրորդ դժվարությունը, որ մեղ գործելը շատ սրում է, սա էր, Աստված ինչ ստեղծագործել էր, երկնքի եղող թռչունները, հա, երկրի վրայի անասունները, գետի մեջ եղող բոլոր ձկներին ղեկավար էր դրել Ադամին, հիշում եք, մեկ էլ մի հատ օձ գալիս է, ինչ որ իր այդ խոսում ասում, Աստծո արածին հակառակ անես, լավ է, այսինքն շատ լավ առաջ կգնաս։ Պատասխանատվությունը Ադամի կրկնակի էր, ոտև ինքն էր ղեկավար է անասունների, իմ անասուննա ուզում սրան ղեկավար դարնա։ Սա է միամիտ ձևով խոնարվեց ու լսեց այդ իրա ենթակա մեկին,
սրանք շատ կարևոր բաներ են։ Մեղքը մտավ աշխարհ, մեղքի հետևանքով մահը մտավ աշխարհ։ Բնականությունը ինչ էր, երբ որ ոցը խոսեց սրանց հետ, սրանք պետք է գնային ասեին, Աստված ջան, առաջինը մենք չենք հասկանում ինչ է մահը։ Երկրորդ, դու ինձ ղեկավար ես դրել, բայց ես ոցի նման մեկը եկել, ինձ բան ա սովորացնում կյանքը եւ քո պատվիրանին հակառակ քարոզ անում։ Այդ քարոզի մեջ գայթակղություն շատ մեծ կար, ինչ էր, դուք Աստծո նման պիտի լինեք։ Տեսեք սատանայի ոնց հպարտացավ, ինչի ես քանին ես 100 միլիոնին տանեմ Աստծուն պաշտեն, ավելի լավ չի ինձ պաշտեն, ես սատանայական գաղափար էր։ Եվ այն հրեշտակները, որ չարին հարեցին, նրանք էլ կոչվեցին չար հրեշտակներ, չար հոգեղեն ստեղծագործություններ, բայց մնացած այնքան մեծ էր գայթակղությունը, նրանք եկեղեցում, այսպես մենք ասում ենք, չէ, համ հավատամքն ենք ասում, հատրել ասում ենք կեցո տեր, չէ, հիշում եք, նրանք էլ ձեռքերս էս բռնած պահեցին, ասին, Տեր Աստված մեզ պահիր, որտեղ մենք էլ ենք գլորվում։ Մարդիկ մեղք գործեցին, եվ այս մեղքը սկսեց թակավորել մարդկանց սրտերի մեջ, մարդկանց կյանքի մեջ, բայց մենք տեսնում ենք մարդիկ, որոնք սուրբ էին, օրինակ Աբելը, Աստված Հիսուսը երկրի վրա երբ որ խոսում էր, Աբելին անվանեց արդար Աբել, հիշում եք, ուրեմն Աստծո բնորոշմամբ այս մարդը արդար մեկն էր, սա շատ կարևոր մի կերպարը, հաջորդը Նոյը, մարդիկ պխտորվել էին, խառնվել էին, ամենայլանդակ բաներն էին անում, և Աստված նայեց ոչ թե դրսից, ապա մարդկանց սրտերը, և մի հոգի քթավ Նոյը, և մտածեց Նոյը ավելին է, քան մեզ թվում է, Նոյը իր երեխաներին կպատմի թե դատաստանի էությունը, թե նրանց մինչև Նոյի ջրհեղեղը եղող կյանքը։ Եվ արդար Նոյին արդար կթավ, Աստված կթավ, որ Նոյը արդար մեկն է, իր ժամանակաշրջանի մեջ արդար, և Աստված ես Նոյին հրաման տվեց ամբողջ հսկա ունեցվածքը ներդնի և տապանը սարքի, և Նոյը սիրով արեց։ Հետո Հիսուսի ծննդյան ժամանակ, Աստված նայեց, բավականին արդար ու սուրբ մարդիկ կային, Հովհաննես Մկրտիչի ծնողները, ինչ էին անունները, հիշում ես, Զաքարիա և Եղիսաբեթ, չէ, հա, Հովհաննես Մկրտչի, ուրեմն սրանք շատ հետաքրքիր մարդիկ են, տեսեք Աստված սրանց ինչ ասում, այս մարդիկ Աստծո առջև արդար էին, անարատությամբ էին քայլում, այսինքն նրանց կյանքի ընթացքի մեջ պխտոր մի բան չկար, սրանք սուրբ ընթացք ունեին, երրորդը տիրոջ բոլոր պատվիրանները, բոլոր օրենքների համեմատ էին ապրում, ուրեմն տեսնում եք, որ հնարավոր է այս բանը մենք անենք, եթե անկեղծ լինենք, եթե սխալ ենք գործում, անկեղծ սրտով մեղագանք մեր արարիչ Աստծո առջև, ուրեմն երկիրը այս ամեն բաները ստեղծողը Աստված էր, որ սենց մարդիկ էր ստեղծել, և մենք տեսնում ենք մինչև Հիսուսի գալն էր, ովքեր հենվում էին Աստծո վրա, կարողանում էին սուրբ, արդար պատվիրանները պահելով և օրենքի վկայություններով ապրելու Աստված ողորմություն էր անում, փառք Աստծո։ Մի հետաքրքիր բան էլ ասում ստե, ասումա, ուրեմն, տեսեք ոնց ա գրած,
Երկիրը անձև ու պարապեր անդունդի վրա խավարկար աստծո հոգին շարժում էր ջրերի վրա։ Ուրեմն ստեղ մենք տեսնում ենք երրորդության երրորդ անձը, Սուրբ հոգին, որ շարժվում էր ջրերի վրա։ Բայց հետաքրքիր բան է։ Եվ Աստված ինչ անում։ Աստված խոսում է։ Ո՞վ է լսում։ Այս տեսեք, սա շատ լուրջ հարց կա։ Երբ որ ես խոսում եմ, պետք է ինչ-որ մեկը լսի։ Ուրեմն Սուրբ երրորդությունը հավիտենից առաջ գոյություն ունեց է Հայրը, Որդին եւ Սուրբ Հոգին։ Եվ Աստված խոսում է։ Ինչ է խոսում։ Խոսքը ով է։ Հիսուսը, չէ՞։ Սկզբում էր խոսքը, եւ խոսքը Աստծո մոտ էր, բանը եւ բանը Աստված էր։ Ճիշտ է։ Ուրեմն տեսեք, մենք երեքը տեսնում ենք Աստծո Հոգին, որ ջրերի վրա էր, Հայրը, որ խոսում էր, խոսքը, որ Հիսուս Քրիստոսն է, եւ Սուրբ Հոգին, որ շարժվում էր ջրերի վրա։ Ուրեմն մենք տեսնում ենք, այս ամենակարգ Աստված ցանկացավ, որպեսզի երրորդությունը ներգործի ստեղծագործության մեջ։ Սա մեր կյանքի կարևոր մի հատվածն է։ Երբ որ դուք գնում եք մկրտության, մկրտելու ժամանակ քահանան ասում է. Դու ասում ես. Գնվել ես Հիսուսի արյունով, եկել ես երեխայությունից, ապաշխարությունից, մկրտություն, դու գնվել ես Հիսուսի արյունով, դու գնված ես Հիսուսի արյունով, եթե ես բանը մեր սրտերի մեջ տեղ չունի, մեր մտքի ու կյանքի մեջ մենք հստակ չգիտենք, որ մենք գնված ենք Հիսուսի արյունով, մենք Աստծո որդեգիր զավակները չենք։ Երկրորդ, սա շատ էական հատկանիշը, տեսեք, մկրտությունից հետո քահանան շատ հետաքրքիր հայտարարություն անում, ասում է, օրհնյալ լինես դու, փրկյալդ Աստծո, դու Աստծո փրկված, օրհնյալ լինես Աստծոց։ Երկրորդ խորհուրդը, որ քահանան անում է, դա ինչ խորհուրդ էր, հիշում եք, դրոշմի խորհուրդն էր, չէ՞։ Դրոշմի խորհուրդը մեր վրա յուղ է քսում, դրա մասին հատուկ կխոսենք, եւ այո, դա Սուրբ Հոգով կնքվելու կամ դրոշվելու մի նշան էր։ Ուրեմն մենք տեսնում ենք, մկրտությունը պարզ հասարակ մի արարողություն է, այո, բայց մկրտությունը նաև խորհուրդ է, այդ խորհրդի միջոցով Հայրը, Որդին եւ Սուրբ Հոգին գալիս են ու բնակվում մեր մեջ, եւ դրոշմի խորհրդից հետո քահանան բարևում է այդ նոր ծնվածի, բարև է տալի, ողջույն է տալի, ասում է, օրհնյալ լինես դու, օծյալդ Աստծո, դու Աստծո օծյալն ես, դու Աստծո Քրիստոսի մի մասն ես, օրհնյալ լինես դու։ Ուրեմն քահանան եկեղեցու անունից, իր անունից, այդտեղ գտնվող հավատացյալ մկրտվածների անունից այս մարդուն ինչ անում, հայտարարում է, որ ինքը Աստծուց փրկված մեկնա, Աստծո Սուրբ Հոգիով ոսված մեկնա, որ այլևս այդ մարդը Քրիստոսի մարմնի անդամն է, որի ուրիշ անուն ինչ գիտեք, Քրիստոսի մարմնի անդամ, կոչվում է եկեղեցի, չէ՞։ Եկեղեցին Քրիստոսի արյունով փրկված, գնված, Քրիստոսի արդարությունը հակած, Քրիստոսի Սուրբ Հոգիով օծված մարդկանց համախումբն է։ Այս բանը մենք չենք կարա մոռանալ։ Բայց այստեղ մենք տեսնում ենք Սուրբ երրորդության Սուրբ ներկայությունը՝ Հայրը, Որդին եւ Սուրբ Հոգին։ Ինչ էր անում Աբելը, որը տենց արդար էր։ Հիսուսն ասում է, արդար Աբելից, այսինքն Աբելը արդար մեկն էր։ Ինչ Ադամը տեսել էր զոհանելը Աստծուց, Աստված երբ զոհարեց, ով է հիշում։
Եդեմի պարտեզում, պարտեզում։ Ինչ սովարեց։ Կաշտած գեստներ հարցրեց։ Ճիշտ ասում։ Այո։ Ուրեմն Աստված զոհարեց, ինչ գիտեմ։ Ավետարանը տես չի գրած, բայց գրածա որ Աստված Ադամին ու Եվային կաշե շորեր հագցրեց, չէ՞։ Կաշի չկա բնության մեջ։ Կաշի արտադրող ծառ չկա։ Աստված զոհարեց։ Եվ այդ կենթանին, որ ինքը մաշկազերծ արեց, այդ կենթանին մարմինը վառեց։ Եվ Ադամն ու Եվան նայում էին, ճիշտ նույն ձևի զոհարեց նաև Աբելը։ Կայենը արդեն իրանց հալալ մոր երեխեքն են։ Կայենն ասեց, ես այդպես բան չեմ անի, ես իմ ուզածը կանեմ։ Առաջ եկավ նոր տեսակի աստվածպաշտություն։ Եվ հետաքրքիր է այս նոր աստվածպաշտության ունեցող մարդկանց բուն նպատակը ի՞նչ է, ճիշտ աստվածպաշտողներին ի՞նչ անել, սպանել, ճնշեն, նեղեն։ Հետաքրքիր է կյանքը։ Ուրեմն ամբողջ մարդկության պատմությունը կարծես թե այս Եդեմի պարտեզում նկարագրված էր ու պատկերվում էր։ Դրանից ենք մենք եզրակացնում, որ Աբելը հեզահոգի մեկն էր։ Եվ այն մարդիկ, ովքեր Աստծո ուզած զոհը, խոնարհությունը չունեին, մի քանի հազար տարի հետո ջրհեղեղով կոտորվեցին։ Մնաց Նոյը իր երեք երեխաների հետ, և սրանք սովորեցին ճիշտ զոհ անելը։ Ինչ գիտեմ, որովհետև Նոյը հատուկ մաքուր անասուններ էր ճոգել, այո, և սրանց զոհ մատուցեց Աստծո։ Ուրեմն բոլորը տեսան, թե ինչպես պիտի զոհ մատուցես, ինչ աղոթք պիտի անես, և մարդկությունը սկսեց բազմանալ։ Հենց սկսեցին բազմանալ, ի հայտ եկան զանազան տեսակի աստվածպաշտություններ, էլ կուրկ պաշտել, էլ իրենց սրտի ուզածը անել և այլը։ Եվ այս բաներից ելնելով աստվածպաշտությունը քանի գնաց զարգացավ։ Եվ մենք կտեսնենք, բայց Նոյը Աստծո կողմից բնորոշվեց որպես արդար մարդ։ Հետո Զաքարիայի Եղիսաբեթի ժամանակ, երբ որ նույն պատգամը, հրեշտակը գնաց, նույն պատգամը աստվածամորը տվեց, երբ որ Զաքարիային ասեց, դու պիտի երեխա ունենաս, հիշում եք, ասեց, չլնող բան, ուրիշ հայերեն ձևով ասաց, ասեց, ես տարիքս առած եմ, կինս էլ տարիքը առած է, դե ասես նշան ցույց տու, ասես շատ հեշտ նշանա, համր կմնաս, մինչև երեխեն ծնվի։ Հենց երեխեն ծնվեց, հենց պդի թլպատեին, ինչ եղավ, ռեզում բացվեց։ Ինչ եղավ թլպատության օրը։ Երբ որ սրանք ուզում էին անունը Հովանես դնեն, այդ հարևանները բան ժողովարանի սինագոգի ղեկավարը ասեց, ախը ձեր ազգի մեջ Հովանես չկա։ Եկեք գնանք հորը հարցնենք, հայրը տախտակ ուզեց ու վրեն գրեց, նրա անունը Հովանես է։ Հենց այդ բանը վկայեց, որ ինքը Աստծուց է առ այդ բանը, չէ, լեզում բացվեց, սկսեց խոսել։ Ուրեմն Աստված զանազան հրաշքներով ու նշաններով, բայց մի հետաքրքիր բան կա, խոսեց Աստված այդ հրաշքներով մարդկանց հետ։ Նրանք Աստծո առջև արդար էին, անարատությամբ էին քայլում, տիրոջ բոլոր պատվիրանները պահում էին, օրենքի համեմատ էին ընթանում։ Սա շատ կարևոր դեպք է մեր համար։ Եվ այս ձևի ավելի մի մեծ դեպք էր, տեսեք Աստվածամոր հավատքի հարցը, ես էլ զուգահեռ տանենք Զաքարիայի ու Եղիսաբեթին։ Աստծո հրեշտակը Զաքարիային ի՞նչ ասում, ասում է բնական օրենքով դու պտի երեխա ունենաս,
Աստվածամորը ասում է դու անբնական օրենքով առանց մարդու պետք է երեխա ունենաս։ Այն մեկը չի կարող հավատա, որ բնական ձևով կարա երեխա ունենա։ Աստվածամայրը, որ հավատքը գերազանց է հավատում։ Այսինքն աշխարհում կային մարդիկ, պահպանվել էին մարդիկ, ովքեր Սուրբ Հոգու ձայնը լսող, նրան հնազանդվող, Աստծուն լսող, հնազանդվող զավակներ էին։ Տերը մեզ էլ այդպիսի զավակներ դարձնենք։ Այս վերջի ամիսներին իմ կյանքի մեջ շատ դեպքեր կատարվեցին, մի մեծ մասին դուք տեղյակ եք, բայց ես ուզում եմ մի բան էլ վկայեմ, որին տեղյակ չեք։ Իմ շարունակական աղոթքը Աստծուն սա էր, ովքեր օրհնից, առաջնորդից, քո կամքդ իմանամ, քո կամքդ կատարեմ, և քո կամքիդ համապատասխան ընթացքս ուղի ամեն։ Ուրեմն այսօրվա մեր քարոզը, մեր այս խոսակցությունը, մեր այս զրույցը Սուրբ Երրորդությամբ ընթանալու ողորմությանը Տերը բոլորիս արժանացնի։ Դա է մեր իմաստը։ Եվ եկեղեցին հիշում եք այս երգը. «Հավատամ Կիմի Աստված, ի հայրն ամենակալ, արարի չերքնի և երկրի, երևելած և աներևութից»։ Ուրեմ մենք շարունակությունը մյուս քարոզին, հա՞, Տերը բոլորիս օրհնի։ Տեսնում եք, որ երգելով հեշտ ենք ասում, արտասանելով դժվար, բայց սա Աստծո զորությունն է, որ մեր սրտերում ներգործում է իր փառքի համեմատ։ Ամեն։